sílu smasí, pahu mi suše. Era zelen kriasi, minčio kezdi že, tučio knal im luiskala, im sirovka. Յուրաքանչյուր մարդ պետք է ապրի իր ծննդավայրում, չէ՞ որ ինչպես Սահյանն է ասում, ուրիշ տեղ հողի մեջ այսքան օրհնություն չկա։ Ուրիշ տեղ ամեն մի քարի, ծառվի, ծակոսից իմ աչքերով իմ աչքերին նայող մանկություն չկա։ Այո, ուրիշ տեղ Վանաձոր չկա, մեկը մյուսի հոգսերով ապրող, մեկ-մեկու բարևը ջերմորեն առնող վանաձորցիներ չկան։ Ճգնաղ քաղաքը բարեկամության ու բարեկամների քաղաք է, որը սիրում են հազարավոր պատճառներով։ Սիրում եմ մեր քաղաքը, սիրում եմ և պատրաստ եմ մինչև կյանքիս վերջ ապրել ես քաղաքում, ապրել ես տեղ, որովհետև շատ բաներ կան ինձ կապող ես քաղաքում, վերջապես ես այստեղ եմ ծնվել, ցանկանում եմ, որ իմ երեխաները այստեղ մեծանան, իմ կյանքի կարևոր ձեռքբերումները ես ձեռք եմ բերել հենց ես քաղաքում, իմ սիրելի տիկնոջ հետ ծանոթացել եմ հենց Վանաձորում, իմ հրաշալի բալիկները ծնվել են Վանաձորում, հրաշալի ընկերներ ունեմ, հարազատներ ունեմ, ինչու պետք է ես այլ քաղաք մեկնեմ կամ մտածեմ այլ տեղ մեկնելու համար, սիրում եմ, ուղղակի սիրում եմ։ Քաղաքի հանդեպ սերը ձևավորվում է ընտանիքում, հետո արտահայտվում առաջին հերթին թաղամասում, որտեղ ապրում ենք։ Հաճախ մեզանից անկախ մեր սերունդներին ուղեկցում ենք այն ճանապարհներով, որով անցել են մեր պապերը և հայրերը, և պատահական չէ, որ բազմաթիվ ավանդույթներ համառորեն պահպանվում են։ Այս տարի առաջին անգամ ոտ պետք է դնի դպրոց իմ դուստրը, և մենք հետազոտելով դպրոցները քաղաքի, հա, դա ևս ընտրություն է երեխայի համար, հետագայում ճիշտ ուղի ընտրելու համար, մենք եկանք այն եզրակացության, որ անգամ թաղամասից պետք է դուրս չգանք ու եւ մեր թաղամասի դպրոցը պետք է հաճախի։ Ինչպես ես եմ հաճախել, իմ եղբայրներն են հաճախել այդ դպրոցը։ Վահագն Դավիթավյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել և ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ֆիզմատ ֆակուլտետի տեխնոլոգիա և ձեռնարկություն բաժինը։ Ակտիվ ուսանողը 2006 թվականին զորակոչվել է բանակ, 2008-ից մինչև օրս աշխատում է Պրեստեն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում որպես Հայմամուլի Լոռու մարզի տարածքային ղեկավար։ 2012 թվականին ընտրվել է Վանաձոր համայնքի ավականու անդամ, նույն թվականին ընդգրկվել է համայնքային ակտիվ խմբի կազմում, որի շրջանակներում հանդիսացել է քաղաքի համար կարևոր մի քանի ծրագրերի համակարգող։ 2013 թվականին հիմնադրել և մինչև օրս ղեկավարում է Վանաձորի վերածնունդ սոցիալական հասարակական կազմակերպությունը, հայկական վերածնունդ արվեստների հանրապետական փառատոնի հիմնադիրն է։ Վահագն Դավիթավյանը հասարակական ակտիվ գործունեություն ծավալելուց զատ նաև գործարարությամբ է զբաղվում, ստեղծում աշխատատեղեր համակաղակացիների համար, համակաղակացիներ, ովքեր Վանաձորի գլխավոր այցեքարտն են, ասում է Դավիթավյանը։ Վանաձորի այցեքարտը իմ կարծիքով, իմ համոզմամբ հենց վանաձորցին է, վանաձորցին Վանաձորի բրենդն է, իր հոգեկերտվածքով, իր բնավորության գծերով, իր մի գուցե շատ մարդկանց համար ընդունելի կամ անընդունելի միամիտ, հա, այսպես որ անվանում են վանաձորցիներին և լորեցիներին միամիտ այդ գծով բնավորության, սակայն ամենևին էլ վանաձորցին միամիտ չի, վանաձորցին պարզ մարդ է, գրկաբաց մարդ է և բոլորին ընկալում է այնպես, ինչպես որ ինքն է։ Այո, Վանաձորի այցեքարտը վանաձորցին է, այն վանաձորցին, ով իր առօրյա հոգսերից զատ մտահոգ է նաև քաղաքի խնդիրներով, ով իր սերունդներին դեռ մանկուց սովորեցնում է սիրել սիրո քաղաքը։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։